Ես չեմ եղել Կյանքի խոսք կրոնական կազմակերպության անդամ, պարզապես հաճախել եմ, որովհետև այնտեղ հովիվին էի ճանաչում, հիմա էլ եմ ճանաչում։ Նախ ես մի հատ կարող եմ ասենց ասել, չգիտեմ մյուսների մոտ ոնց է, ես բոլոր տեղերում, բոլոր ես ինձ լավ եմ զգում, իմ ժողովրդի մեջ եմ։ Հետո անցավ ժամանակ, ես մկրտվեցի մեր հայ առաքելական եկեղեցում։ Դա ինչ որ պարզապես կյանքի էտապներ է, որը որ մարդ արարածը անցնում է, հասունանում ես, հոգևոր տարբեր հայացքներ ես ունենում, վերանայում ես։ Այստեղ նպատակը չի, որ լինել այս կամ այն կրոնական կազմակերպության անդամ։ Այստեղ նպատակն է, որպես մարդ փնտրտուքների մեջ ես, հոգևոր սնունդի հետևից ես գնում, ինչ ես ուզում, այստեղ կա, այնտեղ չկա, հետո տարբեր տեսակի փոփոխություններ ա ներսումդ լինում։ Դա անձնական խնդիրի հոգևոր պահ է յուրաքանչյուր մարդու։ Իմ համար կարևոր է, որովհետև բոլորն էլ հայ են։ Կյանքի խոսքել են գնում մեր հայ ժողովուրդը, հայ առաքելական մեր եկեղեցին են գնում հայերը, բոլորս հայ ենք։ Ի՞նչն է նպատակը։ Լավ, ի վերջի վերջը մենք ինչ ենք ուզում մեր երկրից, մենք մեզանից ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք, որ մենք իրար հետ լավ ապրենք, խաղաղ երկրում ապրենք, բարգավաճենք, ստեղծենք, չբռնենք գաղթի ճանապարհը,